Երկրորդ անգամ արդեն reality comedy-ում կլինի stand-up նորից բեմ արտակինը Գևորգ Սահակյանը stand-up Ողջույն reality comedy, ողջույն սելի հանդեսատես, սելի հեռուստադիտողներ, ոնց եք? Ժորդ, ես ամուսնացած եմ։ Հա, ու ես արդեն գիտեմ, որ գունավոր շորերը լվանում են 800 աբարոտի տակ, որ գնում ես խանութ, պարտադիր պետք է կեչուպի պահպանման ժամկետը նայես, ու նաև ես գիտեմ, որ իմ Facebook-յան բոլոր դրուզյաները, աղջիկ, իմ դասարանցիներն են, ու կինս տենց գիտիմ, Մեր ամուսնական կյանքը շատ հետաքրքիր է ու ամեն ինչ լավ է, ասեմ, պրոբլեմներ չկա, խնդիրներ չկա, վեճեր չկա, կռիվներ չկա, ֆինանսապես կայուն ունենք, ոնց հասկացաք, կնոջս մաման էլ է նայում ես հաղորդումը, կինս ամեն ինչ իդեալական է պատրաստում, համով, ամեն օր տները մաքրում է, բարեկամներիս ոչ չի սիրում, գլխի վրա դրած ման է տալի, ոնց հասկացաք, մերս էլ է նայում ես հաղորդումը, մենք հայերով պտի միասնական լինենք ու բռնենք Եվրոպայի պոչը, Հերս էլ նայում ես հաղորդումը, ժորդ։ Կինս ինձանից մի քիչ փոքր է։ Ավելի ճիշտ մեր ապագա երեխուց է մի քիչ մեծ։ Սենց ասեմ, որ հասկանաք, երբ որ կինս դպրոցում անցնում էր շտարը, այդ ժամանակ ես ձևացնում էի վայն կամատում, թե շտարը չեմ տեսնում։ Մոտավորապես 10 տարի ես կնոջիցս մեծ եմ, ու ժորդ շատ դժվար է 10 տարի քեզանից փոքր մարդու հետ ապրել ու իրան ամեն օր ասել կնիկ։ Որ ասեմ, փոքր շատ փոքր է մի պատկերացեք, այնքան փոքր չի, որ գնում եմ գործի, մաման գալիս է մոտը երկու ժամով տիրություն անում, այնպես փոքր չի։ Կամ այն կարգի փոքր չի, որ ուզենամ բան խոսամ, իրանից թաքուն, ռուսերեն խոսամ, չհասկանա։ Կամ այնքան փոքր չի էլի, որ PlayStation-ի անջատած պուլտը իրան տամ, իրան թվա թե խաղում է։ Ես մի հատ ուզում եմ բարձր ծափարենք մեր կանանց, հա, դալիճում կան ամուսնացած կանայք, ովքեր ունեն ամուսիններ։ Հա, տենց հարցս ձևակերպեմ, որ թե ամուսինները վախում են։ Դու ամուսնացած ես, հայ-հայա, ասեմ, ես որ ամուսնանում է, ինձ վախացնում էին, բա այսա նա ինչ ա սպասում, քեզ ինչ ա սպասում, կոմունալները, կոմունալները, դուր ժամասում կոմունալները ընդհանապես իմ համար, երդվում եմ խնդիր չի, կոպեքները, դա ժամասում ես կարամ 3 անգամ վճարեմ այդ կոմունալները, հայտնի ինչ տունը, որ կուրտկով ենք ման գալիս, լողնալուց գնում ենք մերոնց, հարունոց մոմի ցավն է տանեմ, 3 օր վառվում է, լուրջ եմ ասում Կամ որ ամուսնությունից առաջ ախպեր էս որ փսակվակ ընկերների թե չես շփվի ընկերների թե չգիտես քի տակն է անում խոսալու Բայց քի ընկերներից է չշփվեմ ասենք տեխնիկայի ջանին մեռնեմ մտնում եմ ժամերով զուգարան օբշի չատ եմ բացում ու գրվում եմ ընկերներից հետ Կամ որ ասում են հեսա որ ամուսնացար վերջ ֆուտբոլ չես նայելու սաղորը սերիալ ես նայելու Հա չկա այդպես բան ժողովուրդ ես ասենք ֆուտբոլի ամեն իրադարձությունից տեղյակ եմ մենա հենոն տժստում է Բորուսիա Վանը, Մեսին, Մեսի էր անունը, 4 ոսկե գնդակը ստացավ, լրիվ տեղակ եմ ամեն ինչից, ու ասեմ, բացարձակ ես սերիալ չեմ նայում, բայց մի հատ կներեք, էլի ես հիմա ես ուզում եմ ձեզ կպնեմ, էլի երեխեք ջան, ձեզ ինձ շատ եմ սիրում, լուր ճիշտ որ Մայան ու Ավետը իրար են, չես սիրում, պարզվում է վերջում դու ես, չէ, ու բաժանվելու ես գնաս ուրիշի հետ ամուսնանաս, տենց է, չէ, տեսար կինս էլ է դալիշում, տեսար տենց հալնելու, բայց չէ, իրանք իրար են, իրանք իրար են, մի հատ ուզում եմ բարձր ծափարենք, բոլոր կանանց, այսօրվա համար այսքանը, Կյանք, ես քեզ շատ-շատ սիրում եմ անկախնայից, թե դու քանի տարեկան ես։ Մերսի, մի կախի մրուտներս, մի կախի մրուտներս։ Գնում եմ հեսագամ, Արամ ջան, զողիկ, երեխուն հեսա գալիս են։